Համազգային վստահություն խորհուրդը արդեն 7-րդ տարին է իրականացնում է տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ մրցանակաբաշխությունը, որի նպատակն է հասարակությանը ներկայացնել իրենց իսկ կողմից ընտրված հասարակական գործիչներին, գործարարներին և կազմակերպություններին։ Դեռ 2011 թվականին 4 կազմակերպությունների սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի, Էության հոգեբանական հասարակական կազմակերպության, Հայաստանի սպառողների միության և Բիզնես Նյուզ ընկերության նախաձեռնությամբ Հայաստանում հիմք դրվեց Աստղերի ինստիտուտի ձևավորմանը, որը շատ երկրներում ընդունված է անդրադառնալ հասարակության գործունեության տարբեր ոլորտներին և հիմնվելով մի շարք չափանիշների վրա առանձնացնել այդ բնագավառների լավագույններին։ Համազգային վստահության խորհրդի տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ 2017 ամենամյա ազգային մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ Արամ Խաչատյան համերգասրահում։ Ավելի քան 40 անվանակարգում խրախուսվեցին ողջ տարվա ընթացքում իրենց աշխատանքային ձեռքբերումներով կորպորատիվ պատասխանատվությամբ արժանավոր ընկերություններն ու հանրային ծառայողները։ Նախաձեռնողները լավագույններին ընտրել են հանրապետությունում իրականացնելով սոցիոլոգիական հարցումներ։ Անշուշտ ժամանակատար աշխատանք է, սոցհարցումները ընդհանրապես տևում են բավականին երկար, մոտավորապես 3-4 ամսվա ընթացքում ընդհանուր առմամբ որոշվում է, այնուհետև հանրային ծառայության բնագավառը ոչ միայն որոշվում է սոցիոլոգիական հետազոտությունների, այլ նաև հաշվի առնվում, թե ինչ վարկանիշ է ունեցել, ինչ գործունեություն է ծավալել տվյալ հանրային գործիչը։ Այս տարի մենք ունենք ընդհանուր առմամբ 41 անվանակարգ, որից 9 հանրային ծառայություն և մնացածը արդեն տարվա ապրանքանիշ և ծառայություններ։ Կարմիր գորգից հետո հյուրասրահում տարվա լավագույնները միմյանց ողջունում են և շնորհավորում, որից հետո արդեն սկսվում է մրցանակաբաշխությունը։ Ավանդույթի համաձայն մինչ անվանակարգերի մրցանակաբաշխությունը ոսկե մեդալ հանձնվեց Արցախի Հանրապետության պետական նախարար Արայիկ Հարությունյանին, որից հետո մրցանակներ հանձնվեցին Արցախում գործող մի շարք կազմակերպությունների։ Լոռու մարզը մեզ մոտ փայլում է, որովհետև այս տարի և Ստեփանավանը, և Տաշիրը, և ասեմ ձեզ, որ Սպիտակը ևս որոշակիորեն շատ բարձր վարկանիշ ուներ։ Էդգար Արշակյանը Տաշիր համայնքի ղեկավար է ընտրվել 2012 թվականից։ Այս տարիներին նրա ղեկավարությամբ Տաշիրի համայնքապետարանը կատարել է լուսավորության ցանցի ընդլայնման, բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման, աղբահանության և սանմակրման, կանաչապատման և այլ աշխատանքներ։ Տաշիր համայնքում մշտապես մեծ զարգացում է ապրում քաղաքաշինությունը։ Այս տարի քաղաքի օրվա նվիրված միջոցառումների շրջանակում մեծ շքով բացվեց Տաշիր հիմնադրամի ֆինանսավորման վերանորոգված քաղաքային զբոսայգի։ Լողավազան միջադրվաններով, հիմնանորոգված քայլողիներով բարեկարգ և կանաչապատ։ Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյան։ Արցախի գործարարներին պարգևատրելուց հետո միանգամից ցուցադրվեց Տաշիր քաղաքը ներկայացնող ֆիլմը, որից հետո հայտարարվեց Լոռու մարզի Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյանի անունը, ով արժանացավ տարվա քաղաքապետ կոչմանը։ Հանրային ծառայության ոլորտում սոցիոլոգիական հարցումների և գործագիտական եզրակացության արդյունքում Լոռու մարզի Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյանն արժանացել է տարվա համայնքի ղեկավար անվանակոչման։ Մենք պատրաստ հարցումներում միշտ ձեռնում ենք թիմ ղեկավարին աշխատանք ոնց է գնահատում բնակությունը։ Մենք շնորհակալություն տալնենք ձեզ, Սամել և Կարեն Կարապետյանների հիմնադրամին, որոնք աջակցում են Սուտարի Տաշիրին չմոռանալով իրենց հայրենիքը։ Եվ բոլորին ասում եմ, եթե դուք ունեք հայրենիք և ունեք կարողություններ, օգնեք նրանց, մեզ ժամ շնորհակալ կլինեմ, ես ձեզ ողջունում եմ։ Շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալ եմ այս մրցանակի համար, ես կարծում եմ, որ այս մրցանակը հավասարաչափ նաև մեր բնակչությանն է, ոչ թե մենակինը։ Նաև ուզում եմ անպայմանին խորին շնորհակալությունը հայտնել այն մարդկանց, ովքեր ցանկացած պայի մշտական պատրաստական են և մեր կողքին են, բնակության կողքին են, ցանկացած հարցի դեպքում։ Շնորհակալ եմ։
Համայնքի ղեկավարները եւս ընտրվում են սոցիոլոգիական հարցումների միջոցով։ Դաշիր համայնքում ոչ միայն հարցումները, այլ նաեւ, այսպես ասած, մի փոքր փորձագիտական, այսպես ասած, եզրակացություններ, վերլուծություններ ենք անցկացրել։ Վերջերս եւս եղանք Դաշիր համայնքում, որտեղ տոնվում էր զբոսայգու բացմանը, քաղաքը կայուն զարգացման ուղին է բռնել եւ օրեցօր զարգանում է, օրեցօր կենսապայմանները եւ բնակիչների համար ավելի լավ պայմաններ է ստեղծվում։ Պարտավորեցնող է, քանի որ բարձր ուրեմն գնահատականի են արժան ասել, ես իհարկե շնորհակալ եմ նաեւ եւ գնահատականի համար եւ այս պարգևի համար։ Իրականում աշխատանքներ Դաշիրում մի քանի անգամ խոսել ենք դրա մասին, բազմից ենք խոսել, Դաշիրում շատ-շատ են կատարվել, իդեմս բարերարների, Կարապետյանների ընտանիքների, նաև համայնքի միջոցներով, այնպես որ աշխատում ենք հնարավորությունս ամենայն մաքսիմալ ամեն ինչ անենք, որպեսզի մեր քաղաքը ավելի կայուն դառնա, ավելի զարգացող դառնա եւ ավելի գայթակղիչ դառնա հյուրերի համար։ Էդգար Շահյանի խոսքով համազգային վստահություն խորհրդի կողմից ստացած մրցանակը էլ ավելի պարտավորեցնող է եւ պետք է շարունակել անել հնարավոր ամեն բան հանուն Դաշիրի զարգացման եւ Դաշիրցու բարարարության։ Պաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։